Իրանք տեր են, նայ այդ մահացածները անդադ իրանց կողքն են։ Էսի շատ բարդ հոգեբանական մենք պետությունը բանի մեջ ենք։ Մենք միասին կորցրած ենք եւ նույնիսկ ողջերը։ Այս ողջերն ու կորցրածները այս երկիրը պետք է բարձրացնեն, հանեն։ Սա խոսքեր չեն, սա այդպես է։ Բայց այդ կորած ողջերը եթե դինեն։ Կորածները պետք է գտնեն, ինչքան կա։ Կորածները 10 թված իրանք սաղել են, կգտնեն։ Ժամ-ժամ ուշանում ախարի։ Ժամ-ժամ։ Չէ, տենց չի։ Հիմա 4-ից որ կան, կասեն ձեզ։ Պարոն Քոչարյան, դուք որոնողական աշխատանքներից տեղյակ եք, այստեղ ծնողները անհանգստություն էին հայտնում, որ կոնկրետ գործողություններ չեն։ Շատ տեղյակ եմ, բայց ձեզ մի բան ասեմ։ Պաշտպանության նախարարությունը ղեկավար կազմ փոխվել է, նախարար տեղակալ, որոնք զբաղվել են։ Եվ եկել է նոր նախարար, որը նաև Ռուսաստանի Դաշնության ղեկավարի հետ քննարկել են այս հարցերը։ Նաև ունենք նաև այս հարցերի պատասխաններին հրատապ հասնելու տարբերակներ, բայց նաև ունենք աննկարագրելի խոչընդոտներ հանձինս, որով իրենք լկտիացած են։ 30 տարի առաջ իրենք լկտի չեն եղել, մենք իրենց պարտադրել ենք։ Հիմա իրենք լկտիացած են, որտեվ ոչինչ։ Պետությունները հաղթում են, պարտվում են, հաղթում են։ Մենք մեր հաջորդ հաղթանակը կերտելու համար պետք է այս ճգնաժամը հաղթարենք։ Եվ դա անելու ենք։ Եվ մահացածներով, եւ ողջերով։ Եվ այն ողջերը, որոնք կվերադառնան, հա, կանգնեն, հա, մեր պետության մեջը կդառնան, նրանք թույլ չեն տալու այլևս անտարբերություն։ Այսօր մեզ հոշոթումը անտարբերությունը։ Համատարած։ Պարզ երևում է։ Դենա դերում ենք էլի քաղաքը։ Եվ այդ անտարբերությունը, երբ որ հաղթարենք, հաստատ մենք կորցրածին շուտ կգտնենք, վիրավորին արնակամից կարող ահանենք, եւ կունենանք այն ինչը, որ ի վիճակի է նման պատերազմներից հետո իրա վերքերը արագ բուժելու։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ գոնե հասկացաք։ Չէ, պետք է մարդ սպանել։ Մենք առանց դա էլ այսքան զոհ ենք տվել։ Բերեք մենք։ Չէ, չէ, ճիշտ հասկացեք։ Մտածած եմ սպանել։ Չէ, չէ։ Ասում եմ, Երևանում պատերազմ չի կարա լինի։ Մեր պատերազմները մենք չենք կարող այս պատերազմը։ Պատերազմ չենք ուզում։ Երեխեքին են պատ։ Եթե դեմ չեք, ես գնամ։ Միշտ ես մեկ հարց, ծնողները նույնպես ցանկանում են մասնակցել որոնողական աշխատանքներին, ուզում ենք ծնողները եկեք որոնողական աշխատանքներ այս պայմաններում, հələ մի հատ էլ ծնողներին կորցնենք, որտեվ դա մի հատ ջունգլի է։ Դրա մեջ պետքա իրավասուն ունեցող Կարմիր խաչը, Ռուսաստանի Դաշնության ստորաբաժանումները, մեր ստորաբաժանումները ինչքան հնարավոր է, հումանիտար ինչ որ կառույցներ միջազգային, խնդիրը պետք է լուծենք, ինքը բարդագույն խնդիր է, բայց իրար օգնելով։ Շնորհակալ եմ բոլորիս։ Մի խնդրում եմ, մի հատ հարց տամ, էլի։ Ասենք խոսքի, ես այդ հույսի ճանապարհը, ես ասենք, չէ, հադրուտն է։ Ցորում է եղել երեխաս հադրուտ է հիմա։ Ասում են Իրանի սահման, չգիտեմ, ասենք խոսքի, ասենք ոչ պաշտոնական 200 գերի, տենց բան կա, թե չկա։ Ոչ թե գերի, կան, ասեմ, մի հատ այսպես բան ասեմ։ Կան երեխաներ, որոնց ինֆորմացիա, որ ողջ մնացած երեխաների մասին շատ հավաստի ինֆորմացիաներ կան, նրանց հանելու խնդիրը այստեղի քննարկման խնդիր չի։ Ես խնդրում եմ, չէ, եւ տարբեր սեգմենտներ, այսա քննարկելու խնդիր չի, էսի էսի եկեք չքննարկենք։ 10 տված թեկուզ մեկ կյանք բերենք։ Այսպես պարոն, շատ երևույթ չեմ խնդրում։ Իսկ Շուշիի դեպքերից, որ կորած երեխեք կան, մտնում են ձեր ասացի մեջ ողջերի մեջ, որովհետեւ 5-րդ գումարտակից 17 հատ երեխա ծվում մերը տեղեկություն չունի։ 17-18 հավանաբար հստակ չեմ հիշում։ Աստված տա իրենք ողջ լինեն։ Այդ ողջերի մեջ ձեր ասացի։ 10 տված։ Ես համոզված միասին պետքա տանք հնարավորություն, ոչ թե զբաղվեն ինչ որ բաներով, այս գերատեսչությունը առաջերտին պետքա լուծի այդ խնդիրը, բայց սրտով եւ իրանց մասնագիտական կարողություններով։ Շնորհակալ եմ բոլորիս հետ, մենք էլ կարող ենք։ Գոնե այսօր մի պատասխան կստանանք, չէ՞ պարոն։ Ես կարծում եմ 4:30 ձեր հետ կլինի այլ որակի զրույց։ Շնորհակալ ենք։ Ներող կլինես, ես եթե իմ ձեռքը լիներ, ես ուղակի խնդրում եմ, էլի խնդրում եմ, իմ երեխեն այնքան ես գիտեմ։
Հայա եղե, որ ես կորող տղա չերինք, ամեն ինչով ինքը իր պատասխանատու զինվոր ա եղե, խնդրում եմ։ Բայց այնս տղերք են կորել, ոչ նախարարություն եմ, ես հանձնաժողովի նախագահ պաշտպանության։ Ոչինչ։ Չգիտեմ, էլ արդեն մենք քուն չունենք, դաթար չունենք, 55 օրեկից չի լինի։ Եթե ես ասեմ ձեզ, քուն ոչ մեկը չունի, նույնիսկ այն ծնողը, որի երեխան չի զոհվել, բայց այսօր էլ գտնվում է մարտական հերթափոխի մեջ։ Բոլորի օրինակով կարամ վերեմ։ Թանկացած ծնող առավոտ օր զարթնում է, ցենց ավտոմատ նայում է ցուցակի մեջ զոհերի։ Նույնիսկ եթե երեխան իրան զանգածա լինում, պետ այդպես է։ Կյանքը մեզ բանարես։ Չկա, դրա համար ենք։ Պարոն Խաչատրյան։ Եկեք իրար օգնելով, որտեղ զովածին գտնենք, հանձնենք հողին, իսկ որը որ սաղա մենք խոչընդո չդառնանք նրան արագ կարողանանք գտնենք բերել։ Այո, այո։ Լավ եղեք։ Եկեք զովածին։ Մենք այդ խնդիրները լուծվեց, հարաբերությունները ադրբեջանցիները շատ այնց մունդրիկություններ են անում, անթատ ինչ որ պրոբլեմներ են ստեղծում, որպեսզի կարմիր խաչը Ռուսաստանը բան այդպես արագ բան չլինի, բայց շատ երկար չեն կարա, որովհետև այսօր երեք ավելի բարձր քան այսօր, բայց էլ եմ ասում, իմ համար շատ կարևոր է առաջնել, եթե կա ինֆորմացիա գտնենք ողջերին, վիրավորներին, եթե կան, եւ դիակները օր առաջ վերենք, որ հանձնենք հողին։ Կներես որ կան իրեն, բա որ այդ ինֆորմացիան մեկի շնորհ կարեմ, այդ մեկի չեն ընդունում։ Բան ասեմ, որ շատ բանա, որ գոնե ինչ որ կոորդինատներ կան, որտեղ գործողություններ եթե պլանավորվում է, հիմա չենք խոսի այստեղ։ Հիմա նույնիսկ այս խոսակցությունը կամերայի առաջ, որ կենթանի մնաս կա, միասեք, խնդրում եմ, էլի միասեք։ Են գրանով թող իրանք իմանան, որ բոլորը մահացած են։ Մեր ասածը այն է, որ ժամ առաջ մենակ մտնեն այդ տարածքը։ Այդ իրանք մեր ասածը դիմանան։ Նոր նախարար, հա։ Ոչ էլ ապ։ Այդտենց։ Որ մտածես քեզ կբացատրեն։ Բացատրելու բան չկա, ինչ որ այդ parlament դեսուրածներ գալը չորվանից հիշի։ Գալը 4 մեզի ընդունելու է։ Դպրոցից, դպրոցից մինչև հիմա։ Ուղղակի խնդրում եմ, էլի ողջերին թող տանեն։ Գործողություններ թող տանեն, հանեն վիրավորները, մեղք են հիմա առնակամ կլնեն կմահան։ Գոնե դրանց հանեն։ Գոնե դրանց հանեն։ Գոնե այդ զոհերին էլ, ովքեր եթե զոհեր կան, խնդրում եմ, գոնե դուք մի բան արեք։ Պաշտպանության նախարարությունով կլնի, ոնց կլնի, գոնե բերենք հողարկավորենք մեր բաները։ 400 մեղք է։ Ձեզ մարամասն կներկայացնեմ, մարամասն։ Եղավ, մենք շնորհակալ ենք։ Լավ է, շնորհակալություն։ Երոք։ Քոչարա մի բան քեզ ասեցի, մենք։ Դա դամ, ոչ գնացի քո։ Է, բա հաշ մի տամի հա։ Եկեք։